Ողջույն, բոլորին։ Այսօր ձեզ հոգեբանական կենտրոնը երկրորդ անգամ է արդեն եթեր մտնում հատուկ այն մարդկանց համար, ովքեր ցանկանում են հասկանալ, թե ինչպիսի խնդիրներ են ունենում շաքարային դիաբետ ունեցող մարդիկ, երեխաները, ինչպիսի խնդիրներ ունենում են շրջապատը, իրադրությունը, ինչպիսին է լինում, երբ որ մարդ ունենում է շաքարային դիաբետ։ Այսօր մենք խոսելու ենք տարիքային առանձնահատկությունների մասին, հանդիպող դժվարությունների մասին։ Երեք խոսել ենք, շատ հետաքրքիր եթեր ենք ունեցել, և խոսվել է, մեր մասնագետը խոսել է նրա մասին, թե ինչպես են առաջանում շաքարային դիաբետ, ինչպես է առաջանում նրա հոգեբանական մեխանիզմների մասին։ Այսօր կավելացնենք արդեն տարիքային առանձնահատկությունները։ Հարգելիներս, ուզում եմ ընդհանուր առմամբ ներկայացնել տարիքային առանձնահատկությունները, մինչև պատանեկություն, պատանեկությունը ներառյալ։ Դրան արդեն կհավելենք այն ամենը, ինչը կարող է ավելանալ որպես խնդիր շաքարային դիաբետ ունեցող երեխաների հետ կապված, ծնողների հետ կապված, տան իրադրության հետ կապված։ Այսպիսով սկսենք նախադպրոցական տարիքից, ինչպիսի առանձնահատկություններ ենք ունենում։ Ես ուզում եմ կենտրոնանանք տարիքային ճգնաժամերի վրա և դրա դրսևորումների վրա։ Սկսենք մեկ տարեկանի ճգնաժամից, երբ երեխան փորձում է ինքնուրույնություն ձեռք բերել և ինքնուրույն գործողություններ կատարել։ Ինչ է անում այս դեպքում ծնողը, միանգամից անցնենք հուզական կապին, փոխհարաբերություններին։ Ծնողները հիմնականում փորձում են սահմանափակել երեխայի գործողությունները, մտածելով, որ վտանգավոր են նման գործողությունները կատարելը, ինքնուրույնություն դրսևորելը, քանի որ ծնողն էլ դեռևս կարծես պատրաստ չի այդ ինքնուրույնության։ Դրանից հետո գալիս է 3 տարեկանի ճգնաժամը, որը համարվում է եսի կազմավորման սկզբնական փուլ, այսինքն երբ երեխան իրեն անջատում է աշխարից, անջատում է մորից, իսկ մինչ այդ նա կարծես կապված էր մորը և աշխար ընկալում էր մոր միջոցով։ Իրեն նույնպես կցում է մորը, մոր կցորդն է կարծես երեխան իրեն ընկալում և մի միասնական, մի ամբողջություն է համարում։ 3 տարեկանում երեխան արդեն փորձում է մորից հեռանալ, ճակերտավոր ասած, սակայն հուզական կապը նորից մնում է արդիական։ Եթե մենք 7 տարեկանի ճգնաժամին արդեն կանդրադառնանք փոքր ավելի ուշ, եթե մենք վերցնենք այս տարիքին վերաբերող առանձնահատկությունները և կոնկրետ խնդիրները, օրինակ վախերը, ապա այս տարիքի երեխաները հիմնականում, մինչև 3 տարեկան երեխաները վախենում են առանց մորը մնալուց, վախենում են, երբ այլ մարդիկ իրենց կպնում են, այդ դեպքում նաև կարող են վախենալ սրսկումներից, հպումներից, վախենում են բարձր ձայներից։ Դրանից հետո մինչև 5 տարեկանը ավելանում է արդեն վախմթությունից։ Արդեն մինչև 5-ից 7 տարեկանը մահվան վախերն են ավելանում, այսինքն երբ երեխան արդեն հասկանում է, որ կա մի երևույթ, որը հնարավոր է անդառնալի է։ Ճիշտ է, նա այդպես չի կարողանում պատկերացնել, բայց արդեն վախերը սկսում են ակտիվանալ։ Սրանք համարվում են նորմեր, այսինքն նորմերը, ինչ է նշանակում նորմ, բոլոր երեխաները անցնում են այսպիսի փուլերով, սակայն կախված իրադրությունից, կախված ծնողների վերաբերմունքից, մտեցումներից կարող են վախերը շատանալ և այսպես ասած նորմայից դուրս գալ, խաթարելով երեխայի կյանքը, բնականոն կյանքը, ինչպես նաև ողջ ընտանիքի։ Շատ կարևոր է այս դեպքում մոտեցումների մասին մի փոքր ավելի ուշ
կներկայացնեմ, անցնենք դպրոցական տարիքին, նորից նշենք հիմնական առանձնահատկությունները, հետո դրանք ավելացնենք արդեն մեր այսօրվա քննարկվելիք խնդիրները։ Ես տեսնում եմ արդեն հարցեր ունենք, մի փոքր տեղեկատվություն տանք, կանդրադառնանք հարցերին, հետո նորից կանդրադառնանք տեղեկատվությանը, հոգեբանական տեղեկատվությանը։ Ուրեմն անցնենք արդեն 7 տարեկանի ճգնաժամին, երբ երեխաների մոտ վախեր են առաջանում հիմնականում, ուսման, հասարակության կողմից ընդունվելու, սիրվելու, չքննադատվելու, շատ լսվելու հետ կապված։ Ինչի ասեցի խնդիրներ են առաջանում, որովհետև առաջանում է ճգնաժամ, որի այդ խնդիրների լուծման դեպքում ճգնաժամից երեխան դուրս է գալիս։ Չէ՞ որ առաջնային է դառնում գործունեություն, առաջնային դառնում է ուսումը, եւ երեխան արդեն ուզում է անընդհատ ուշադրության կենտրոնում լինել, ուզում է, որպեսզի իրեն չգնահատեն, խրախուսեն, գովեն, եւ այս դեպքում շատ կարեւոր է նաեւ նորից մեր մոտեցումը ողջ հասարակության, այսինքն այստեղ արդեն ընդգրկվում է նաեւ դպրոցը այս process-ի մեջ։ Այս կետը շարունակվում է նաև դեռահասության ժամանակ, գումարվում է նաև, որը 12-ից մինչև 15 տարեկանն են գնում, գումարվում է նաև սեռական հասունացումը, արդեն ֆիզիոլոգիական փոփոխություններ, ֆիզիկական փոփոխություններ, ավելանում է անիքնավստահությունը, վախեր առաջանում են գերբնական ուժերի հանդեպ հետաքրքրություններ եւ վախեր են առաջանում, այսինքն էգզիստենցիալ հարցեր են առաջանում, որոնց փորձում են երեխաները պատասխան գտնել։ Երբ պատասխանները չեն գտնում, նորից սրանում են խնդիրները։ Հնարավոր է այս տարիքում, նաեւ պատանեկության տարիքում սուիցիդալ հակումներ առաջանան, սա չենք համարում նորմալ, բայց որպես պատահող երևույթ նշում ենք։ Թե ինչ պետք է անել, դրա մասին մենք շուտով կխոսենք։ Ընդհանուր առմամբ սրանք առանձնահատկություններն են, որոնք համարվում են նորմա, որպես ճգնաժամային խնդիրներ։ Այժմ կարող ենք անդրադառնալ, թե ինչ խնդիրներ են հավելվում այս ամենի, երբ երեխան ունենում է շաքարային դիաբետ։ Կարող է ակտիվանալ, ավելի մեծանալ վախը։ Եվ մահվան վախը եւ մնացած վախերը կարծես ածանցյալ կարող են ակտիվանալ։ Գումարած դրան վախերը կարող են ակտիվանալ, եթե մենք գերխնամք ենք տանում։ Ծնողները բնականաբար շատ ընկճված են լինում եւ իրենք նույնպես օգնության կարիք են ունենում, ուստի այդ ընդհանուր լարված ֆոնի վրա անպայման այս խնդիրները սկսում են զարգանալ ու մեծանալ։ Հուզական կապը շատ կարևոր է, որը կարմիր թելով երեխայի ծնվելուց մինչև մարդու մահ անցնում է։ Այսինքն այն հուզական կապը, որ մենք անգամ տվել ենք ներարգանդային վիճակում երեխային, այդ հուզական կապով էլ երեխան մտնում է աշխարհ։ Այդպիսի հուզական կապով շարունակում է ապրել։ Դրա համար շատ կարևոր է, թե մենք ինչպիսի հուզական կապի մեջ ենք մեր երեխայի հետ, եւ թե ինչպես պահպանել այդ հուզական կապը, որպեսզի չլինի գերխնամք եւ թերխնամք, այլ լինի իրապես մատուցվող սեր։ Դրա մասին նույնպես կխոսենք այսօր։ Անդրադառնամ նաև նրան, որ բացի այն, որ վախերը կակտիվանան, նաև շատ կարևոր է երկրորդային շահը։ Ինչ է երկրորդային շահը? Երկրորդային շահն առաջանում է, երբ մենք ունենք արդեն մարմնային որոշակի խնդիրներ կամ հոգեմարմնային խնդիրներ, այսինքն առաջանում է այսպես. ունեմ որոշակի խնդիր եւ ցանկանում եմ արդեն օգտագործել այն։ Եթե հիշենք Կարլսոնը եւ Մանուկը մուլտֆիլմը, երբ Կարլսոնը ինքը մուրաբա էր ուզում ուտել եւ փորձում էր հիվանդ ձևանալ, ջերմություններ ու ինքը իսկապես կարմրում էր, հենց մուրաբան վերջանում է, Կարլսոնը դադարում է հիվանդ լինել։ Այսինքն մեր հոգեմարմնային խնդիրը, որը նաեւ դիաբետը դիտվում է որպես հոգեմարմնային խնդիր հոգեբանների կողմից, անպայման ունի երկրորդային շահը, այսինքն թե երբ հիվանդությունը դեռևս ունի իմաստ եւ հիվանդության միջոցով մարդիկ իրենց պահանջմունքները բավարարում են, ապա հիվանդությունը շարունակում է ապրել։
Սա երկրորդային շահի մասին, իհարկե, եթե հարցերի միջոցով հասկանամ, որ կարելի ավելի բացել, ձեզ դա շատ անհրաժեշտ է, ավելի մեկնաբանել, քան ես ասեցի, դրա նորից կանդրադառնանք. Այժմ ամենակարևոր գիծը, առանձնահատկությունը, որ կարող է միանալ այս տարիքային ճգնաժամերին, տարիքային առանձնահատկություններին, դա ստրեսն է։ Քանի որ շաքարային դիաբետ ունեցող երեխան երկարատև ժամանակահատվածում գտնվում է ստրեսի մեջ։ Ուզում եմ առանձնացնել ստրեսի փուլերը, որպեսզի մենք տարբերակենք եւ հասկանանք, թե ինչ կարելի է անել, որպեսզի ճիշտ ժամանակին կանգնեցնենք ստրեսը։ Ստրեսը ինքը լարվածությունն է օրգանիզմի եւ առաջին փուլը շատ կարեւոր փուլ է եւ շատ օգտակար։ Դա մեզ օգնում է, որպեսզի մենք հավաքենք մի փոքր անհանգստությունը, տագնապը մեզ օգնում է, որպեսզի մենք լարենք մեր ուժերը եւ հաղթահարենք, օրինակ, հիվանդությունը, որևէ ճգնաժամային փուլ, որևէ կարեւոր ու դժվար իրադրություն, որը տեղի կարող է ունենալ մեր կյանքում։ Երկրորդ փուլը արդեն դիմադրության փուլն է, այսինքն ուժերը հավաքեցինք եւ երկրորդ փուլում սկսվում է կոնկրետ պայքարը։ Միջոցներ ենք ընտրում պայքարելու համար, տվյալ խնդիրը լուծելու միջոցներ ենք փնտրում։ Արդեն եթե մարդը երկարատև կարող է գտնվել ստրեսի մեջ, կարող է առաջանալ երկրորդ փուլը, դա հյուսման փուլն է, երբ մարդը այլևս չի ուզում պայքարել, եւ երեխաների մոտ հնարավոր են հանդիպել այսպիսի նշաններ, երբ նրանք հոգնած են, հիասթափված են, չեն ուզում ընդունել ներարկումները, չեն ուզում հաց ուտել, որպեսզի դրանից հետո չներարկվեն։ Հիշողությունը լավ չի, տրամադրությունն ընկած է, ագրեսիվ է։ Այս բոլոր խնդիրները արդեն կարող են երկարատև ստրեսից առաջանալ։ Այսինքն, բոլոր առանձնահատկություններին միանում է ստրեսը, այսպես թե այնպես մենք ստրես ապրում ենք ու ստրեսը ինքը մեր կյանքին բաղկացուցիչ մասն է, բայց սա հավելյալ ստրես է դառնում։ Ինչ վերաբերում է մյուս կարևոր առանձնահատկությանը, որ կարող է առաջանալ երեխայի մոտ, դա անինքնավստահությունն է, անինքնավստահության զգացողությունն է, որ նա տարբերվում է մյուսներից, որ նա օրինակ չի կարող ուտել այն, ինչ բոլորն են ուտում, բայց այս հարցերը շուտով մենք հասկանանք ինչպես լուծել։ Կարդամ հարցերը, տեսնեմ ինչ հարցեր ունենք, պատասխանենք, միասին քննարկենք։ Շատ կարևոր է, որպեսզի հարցեր ունենալու դեպքում, կրկին հարցեր ունենալու դեպքում, պատասխանից հետո նորից միանաք, գրեք ձեր հարցերը, որպեսզի շատ ձեր համար շատ օգտակար լինի եւ իմ համար եւ մեր ժեստ կենտրոնի համար, ոչ թիմի համար շատ կարեւոր աշխատանքային օր։ Կաթիլ հիմնադրամ, բարև ձեզ հարգելյանի, ողջունում եմ բոլորին, շնորհակալություն նման կարևոր թեմայի քննարկման համար, շնորհակալություն նաև ժեստին, մեզ բոլորիս։ Մեր շահառու մայրիկներից գրում են. Աղջիկս 13 տարեկան է ու արդեն 1 տարի եւ ավել դարձել է շատ կամակոր, իր ասածին նյարդային։ Տեսեք, սրանք տարիքային առանձնահատկություններն են, որոնք կարող է չունենան շաքարային դիաբետի հետ։ Ուղղակի դա կարող է սրել, սակայն բոլոր երեխաները դեռահասության, արդեն նախադեռահասության փուլում հորմոնների փոփոխությունների, հոգեբանական փոփոխությունների առաջացման, ակտիվացման ժամանակ արդեն ունենում են այսպիսի խնդիրներ։ Ինչ կարելի է անել։ Ամենակարևոր բանը, որ մենք պետք է անենք բոլորս, բոլոր ծնողներով, դա շատ լսելը մեր երեխաներին։ Մենք հիմնականում սիրում ենք ավելի շատ բացատրել, նրանց սովորեցնել կյանքը, մոռանալով, որ նրանք այդ տարիքում դժվար թե կարողանան պատկերացնել, թե ինչեր ենք պատմում։ Իհարկե դրանք հետագայում հիշելու են եւ օգնելու են նրանց, սակայն այս տարիքում ավելի շատ երեխան ուզում է իրեն լսենք։ Եվ ինչու՞, որովհետև նա ունի շատ-շատ հարցեր ու չունի պատասխաններ։ Նա մեզ հետ զրուցելուց անգամ, եթե մենք ուղղակի լսում ենք, ակտիվ ենք լսում, ոչ թե ուղղակի ցույց ենք տալիս, թե լսում ենք, երբ որ մենք ակտիվ ենք լսում եւ չենք քննադատում երեխային, արդեն իսկ խոսակցության ժամանակ նա կարողանում է հարցերի շատ պատասխաններ ստանալ։ Երբ մենք լսում ենք մեր երեխային, անգամ երբ նա գոռում է, անգամ երբ նա ագրեսիվ է,
Երբ լսում ենք մեր երեխաներին, մեր երեխաները տեսնում են, որ դիմացին է, թշնամի ինչ է, ինչպես նա կարծում է, որը դեռահասության համար շատ կարևոր հատկանիշ է համարվում, այսինքն երբ դեռահասի անձը եսը վերջնականապես ձևավորման փուլում է եւ նա համօգնության կարիք ունի, ու սա բոլոր տարիքային ճգնաժամերում կա սա, համօգնության կարիք ունի, համ չի ուզում իրեն օգնեն, որովհետեւ կարծում է, եթե իրեն օգնեն, ապա պիտի Մանա, ապա պիտի ասեն, մենք արեցինք ոչ թե դու, դրա համար կա այս հակասությունը ծնողների հետ։ Հավանաբար մեր 13 տարեկան երեխան արդեն դե գտնվում է դեռահասության փուլի մեջ եւ մոտը սկսվել է այդ process-ները, ինչի մասին ես ասեցի։ Շատ լսեք ձեր երեխային, թող պատմի, ինչ ցանկանում է, անկամ եթե դա ձեր համար անմիտ թեմաներ են։ Լսեք, փորձեք չքննադատել, մի անգամից մի փորձեք ձեր կարծիքը հայտնել։ Սա այս թեմային վերաբերող, եթե հարցեր ունեք, խնդրեմ նորից կարող եք գրել։ Կաթիլ հիմնադրամ, լացկան, հետը խոսել չի լինում, երկրորդ բառի ջղայնն անում է, սկսում է լացել, կապ չունի, ինչ ես ասում, ինքը մեկ ասում է, անիմաստ վրաս խոսում եք։ Մոտը մի տեսակ անտեղի ինքնապաշտպանություն է, շատ լավ նշված էր ինքնապաշտպանությունը եւ անտեղին ծնողի բառն է արդեն, այո, մենք կարծում ենք, որ անտեղի է, որովհետեւ մենք գիտենք, որ մեր երեխայի թշնամին չենք, սակայն ինչպես նշեցի, դեռահասները փորձում են անջատվել աշխարհից եւ կարծես Փարիսպ են դնում, սա իմ սահմանն է, այս սահմանը մի անցեք, որպեսի ես կայանամ որպես անձ, դրա համար մեր համար անիմաստ պաշտպանություն է անմիտ, իսկ իրենց համար շատ լուրջ պաշտպանություն, ուրեմն չակերտավոր, այսպես ասած, ինչքան քիչ հարցակվենք, ինչքան շատ լսենք նրանց, ավելի կցածրացնեն ցանկապատը եւ մենք հնարավորություն կունենանք մտնել նրանց ներաշխարհ եւ լինել ավելի համ գործակցող։ Ահա, նորից ունենք հարց, Կաթիլ հիմնադրամ, կա բոլորիս հանդեպ, տան անդամների շատ եմ նեղում, աղջկա տանը միակ աղջիկն է, ունեմ 2 տղա, մեկը 17, մյուսը 7։ Այսինքն այստեղ արդեն համեմատություն գնաց տղաների հետ, միգուցե տղաները ասեք ավելի հանգիստ են կամ աղջկան հարիր չէ այդպիսի վարկը, այստեղ խնդիրը հարիր լինելը չի, ինչքան պետք է փորձենք հասկանալ, ինչու է նա այդպես իրեն պամ, ինչի է փորձում պաշտպանվել մեզ, այս մի գուցե մենք շատ ենք փորձում ցույց տալ, որ մենք ավելին գիտենք եւ մենք մեծ ենք եւ պարտավոր են նա լսել մեծերին, եւ այդպես սահմանը նեղացնում ենք, փորձեք ավելի ոչ պարտավորված ցույց մի տվեք, որ դուք շատ հզոր եք իրենից։ Մենք էլ ենք մենք ծնողներս նույնպես սխալվում ենք, մենք ծնողներս շատ ժամանակ չենք սիրում ցույց տալ մեր սխալները, որը բայց նկատում են երեխաները եւ անպայման դրա մասին մեզ ասելու են։ Այսինքն, շաքարային դիաբետի ժամանակ այս խնդիրները կարող են սրվել կրկնակի անգամ կամ կես անգամ կամ 3 անգամ։ Սա կախված է նաեւ անձի առանձնահատկություններից, որի մասին դեռ կշարունակենք խոսել։ Կաթիլ հիմնադրամը տարեկան գրված չի, չգիտեմ էլ ոնց խոսեմ, հետը եղբայրներին էլ է վիրավորում, այդ շատ ժամանակ ձայն չի անում, բայց դե տենց էլ չի լինի։ Կարծես պատասխանեցինք, փորձենք, տեսնենք ինչ կստանանք։ Ողջունում է ժեստը։ Աննա Թևանյան, երեխան 5 տարեկան է, տանը շատ ուժեղ է զգում իրեն, իսկ դրսում ոչ վախենում է մոտենալ երեխաներին շփվել։ Եթե սա դիտարկենք որպես խնդիր, ոչ շաքարային դիաբետի տեսանկյունից, այս խնդիրները կարող են ունենալ 5 տարեկան երեխաները, որովհետև նրանք հնարավոր է տանը շփումները մեծահասակների հետ են։ Հնարավոր է մեծահասակները, օրինակ, ելնելով արդեն շաքարային դիաբետից, ասել են՝ չվազես, կընկնես, երեխաների հետ չվիճես, կվնասվես, անընդհատ միգուցե մեծահասակները խոսքի մեջ այսպիսի անզգուշ խոսքեր են ասում, որից արդեն քաշվում է երեխան։
Փորձեք հետևել ձեր խոսքերին, թե ինչպես եք նրան դուրս տանում։ Արդյոք դուք նրան տանում եք, որպեսզի երեխաների հետ խաղա, թե ուղղակի միայնակ խաղա եւ ետ բերեք։ Այս տեսակետից ծնող փորձեք մոտենալ եւ հասկանալ խնդիրը։ Հասմիկ Մանուկյան, բարի երեկո Մելան Պետրոսյան։ Աննա Թևանյանը գրում է. Երեխան 4 տարեկան է, ի՞նչ հոգեբանական խնդիրներ կարող են առաջանալ։ Ես ասեցի հիմնականում տեղի ունեցող կամ օրինաչափ երևույթները, որոնք լինում են 4 տարեկանի հետ կապված, դրանք արդեն ակտիվացող վախերն են՝ միայնությունից վախ, մթությունից վախ, նոր անծանոթ մարդկանցից նույնպես երեխան կարող է վախենալ։ Իսկ եթե մենք շաքարային դիաբետի տեսանկյունից ենք նայում, գումարած դրան, եթե անթաց ծնողը նրան ուղղորդում է, թե ինչպես իրեն պետք է պահել, բնականաբար այստեղ կարող է ֆիքսված վախեր առաջանալ արդեն, որը հետագայում անգամ մեծ տարիքում, որի մասին հետագայում կխոսի մեր կոլեգան, արդեն լուրջ տագնապային խանգարումների, նևրոզների հիմք կարող են հանդիստանալ ապագայում, իսկ փոքր տարիքում կարող են ֆիքսված մտքեր ու վախեր առաջանալ։ Վալիա Դինունց, բարի երեկո, կրկին շնորհակալություն ձեզ։ Ես կցանկանեի խոսեք տարատեսակ վախերի մասին։ Մեզ մոտ ամեն ինչում վախեր կան, հանկարծ մի բան չպատահի երեխայի հետ։ Հասկացա, որ խնդիրը մեծահասակների մասին է։ Այո, ստրեսը, որը առկա է երեխայի մոտ, դա հիմնականում առկա լինում նաև մեծահասակների մոտ։ Եվ կարծես մարդիկ սնում են իրենց փոխադարձ այդ տագնապով։ Բնականաբար մայրը, հայրը, ծնողը, այսինքն տան բոլոր անդամները կարող են ունենալ տարատեսակ վախեր ու բոլորը միաձայն կամ միաբերան կամ տարբեր խոսքերով փորձեն միջամտել այդ խնդրին։ Այսինքն տատիկը իր հերթին իր տագնապից ելնելով ասի, մի վազիր, կնկնես, կվնասվես, որովհետև մտածում եմ, որ ուշ կլավանա։ Մայրիկը իր փոխարեն ասի, հայրիկը իր փոխարեն մայրիկի վրա օրինակ բարկանա, պապիկը գա բոլորի վրա բարկանա, ինչու է երեխային թողել դրսում խաղա, սրա վրա պետք է աշխատանք։ Շատ կարևոր եմ համարում ի սկզբանե պարբերաբար կանխարգելող աշխատանքը հոգեբանների հետ, ոչ միայն երեխայի, այլ նաև ընտանիքի անդամների։ Կոլեգաս 3 Անգելինան նշեց, որ բժիշկները պետք է տան այդ ինֆորմացիան ողջ ընտանիքին, ինչպես նաև հոգեբանները։ Հոգեբանների հետ աշխատելիս անպայման ներառվում է նաև ընտանիքի հետ աշխատանք, որպեսզի մոտեցումը լինի միանման, նվազեն վախերը և հաղթահարվի խնդիրը։ Ինչու? Որովհետև հոգեբանի համար չկա չլուծվող խնդիրներ, այսպես ասեմ, կան տարբեր մոտեցումներ։ Տագնապները ընդամենը դրանք մեր ենթադրություններ են, որոնք այս դեպքում կարող են ունենալ որոշակի հիմք, բայց հոգեբանական աշխատանքի արդյունքում մենք տեսել ենք բազմիցս, որ նվազում է, այսինքն նորմայի է գալիս արյան մեծ շաքարի քանակը, տագնապները նվազում են, գերխնամքը կամ տագնապները ողջ ընտանիքի իջնում է։ Եվ շատ կարևոր է նաև աշխատանքը երկրորդային շահի հետ կապված, որովհետև երեխան արդեն սովորում է այդ ուշադրության մեջտեղում լինել, այսինքն ձեր տագնապը նրան սկսում է դուր գալ, որովհետև տագնապի դեպքում անընդհատ ինչ ցանկանաք անեք իր համար, ինչ ցանկանաք առնեք, որովհետև դուք նրան վերաբերվում եք որպես հիվանդի։ Իսկ ինչ պետք է անել, որպեսզի չվերաբերվենք հիվանդին։ Շատ կարևոր մի բան, եթե անընդհատ երեխան պետք է ապրի դրանով, դա արդեն ապրելակերպ է։ Ինչ ենք անում, չենք ֆիքսվում նրա վրա, երբ պետք է սրսկենք, դրա մասին չենք բարձրաձայնում, ամբողջ ընտանիքով չենք խոսում, ուղղակի լուրումուց սկսում ենք գործողությունը, աչքով տալով, հուդուտ տալով, կամ կարող եք հետևյալն էլ անել, որպեսզի բոլորի տագնապը չեզոքացնենք, խոսքը դրա մասին է։ Երբ որ մենք բարձրաձայնում ենք, որ այ հեսա կգա ժամը, արդեն բոլորը հավաքվում են այդ խնդրի շուրջ,
պետք չի բարձրաձայնել, պետք է ասել տատիկ, պապի կամ մյուսներին, ովքեր տագնապային են ու կանգնած են բոլորը, նայում են, թե ինչպես պետք է ներարկումը կատարվի, գնացեք, մենք հիմա այդ հարցերը կլուծեք, այսինքն սովորեցրեք, որ երեխայի հետ պետք է լինեք առանձին ներարկումն անել, դա կարող է անել մայրիկը, կարող է անել ընտանիքի այլ անդամ, այսպես մենք ավելի հեշտ կլուծենք տագնապի խնդիրը, այսինքն ֆունկցիան իր վրա պետք է վերցնի մեկ կամ երկու հոգի ընտանիքից, ոչ ավել, որպեսզի քննարկումները շատ չլինեն։ Մեկ տեխնիկա էլ միանգամից ասեմ ներարկման հետ կապված, կարող ենք, որպեսզի վախերը երեխայի քչանան, քանի որ վախի դեպքում ցավը ավելի ուշ գնանում է, մենք դա գիտենք, դա ցավի հոգեբանություն ճյուղել ունի հոգեբանությունն արդեն, ինչ ենք անում, կարող ենք տալ որևէ առանց ասեղ ներարկիչ եւ ասել. Հիմա դու ինձ ներարկի, ես քեզ ներարկեմ։ Կամ մի հատ պիկնիկին ներարկենք ու անցնենք քեզ, այսինքն երեխային թույլ եք տալիս մի հատ այդ իր վախը հաղթահարի, նոր կատարի ներարկում, սա իհարկե փոքր տարիքի երեխաների համար է, նախադպրոցական տարիքի։ Անցնենք հաջորդ հարցին, բարի երեկո, երեխան վախենում է մթությունից, սա արդեն վախը շատ կարևոր է հասկանալ, եթե երեխան վախենում է մթությունից, խոսում է դրա մասին, սակայն կարող է լույսը բարել, մտնել սենյակ, դուրս գալ, անջատել ու մի փոքր վազել, սա համարվում է նորմալ, որովհետև նա հաղթահարում է, իսկ եթե ինքը մութ ժամանակ մեկ սենյակից դուրս չի գալիս, լաց է լինում, այսպիսի դրսևորումներ կան, սրա հետ անպայման պետք է հոգեբանական աշխատանք։ Ամելինե Բաբայանն է գրում, բարի երեկո, իմ տղան 6 տարեկան է եւ այս տարի դպրոց պիտի գնա, բայց վախենում է, անընդհատ լացում է եւ ասում է, ես առանց քեզ չեմ գնալու։ Սա խոսում է արդեն նրա մասին, որ ձեր հուզական, ձեր մոտ արկա է ոչ թե հուզական կապ, այլ հուզական կախվածություն միմյանցից։ Այսինքն, ինչով է տարբերվում կախվածությունը, կախվածությունը, որ առանց իրար չենք կարող ապրել, իսկ հուզական կապ, դա ինքնավստահությունն է, որ դուք պիտի տաք ձեր տղային, որ ինքը կարող է բոլոր խնդիրները հաղթահարել։ Եթե ունի շաքարային դիաբետ, անպայման ման սովորեցնում ենք ինքնուրույն ներարկում կատարել, դրա համար ասում ենք, որ դու ես արդեն այդ իրավունքը, քանի որ մեծացել ես, այսինքն երբ մենք խոսում ենք այն առավելությունների մասին, երբ ինքը միայնակ գործողություններ կկատարի եւ իրեն մեծ կզգա, երեխաներն ավելի հեշտ են վերցնում խնդրի լուծումներ միմյանց վրա, մինչ սեպտեմբեր աշխատեք նրա վրա, որպեսզի սովորեցնեիք նրան ինքնուրույն գործել, ինքնուրույն լողանալ, ինքնուրույն իր հագուստը դասավորել, պատրաստեք նրան ինքնուրույն գործողությունների եւ երեխաները շատ սիրում են այդ պահը եւ հիշեք, երկրորդային շահը երբեք չմոռանաք, այսինքն երբ երեխան փորձում է տկար ձևանալ, ձևանալ այս դեպքում, որպեսզի իր փոխարեն կատարեն որոշակի գործողություններ, մենք պետք է օգնենք երեխային հաղթահարել երկրորդային շահը։ Նաև կարող ենք խոսել, որ արդեն ծնողներն էլ կարող են հարմարվել է սիտուացիային ու չզգալ, որ կա արկա երկրորդային շահ, բայց շատ-շատ կարևոր է դա նկատել եւ դրա հետ աշխատել, հիշեք, դա ավելի հստակ ձևակերպումներով պետք է անեք, այսինքն դու կարող ես, ես քեզ հավատում եմ, այս բարերը երեխաների շատ-շատ է դուր գալիս, որովհետև հենց այդ բառն են ուզում լսել ու ծնողից։ Իսկ եթե նա ասի չեմ կարող, որպեսզի էլի դուք իր փոխարեն անեք գործողությունը, անպայման ասեք, որ ես նույնպես այդպես եմ մեծացել անելով, որպեսզի օրինակներ վերցնի ձեզանից։ Աննա Թևանյանը գրում է, որ տարիքից երեխային սովորեցնել, որ ինքն իրեն ներարկի, որպեսզի իր հոգեբանության վրա ճնշում չգործադրենք։ Դա հավանաբար ավելի շատ կարող է ասել բժիշկը, որովհետև ինքը ավելի լավ է պատկերացնում այդ գործողությունները։ Այն տարիքից, երբ երեխան ինքը ցանկա, ես տեսել եմ երեխաներ, որոնք օրինակ 4 տարեկանում կարողացել են ներարկում կատարել։ Այստեղ նաև շատ կարևոր
մի, այսինքն անհատական մոտեցում է պետք դա, նաև բժշկի հետ քննարկումներ։ Բժիշկը կարող է ավելի ճիշտ տեղեկություն տալ այդ մասին, բայց նաև ուզում եմ այստեղ մի կարևոր հարցել քննարկել, որը մեր աշխատանքային պրոցեսում, գործընթացում նկատել ենք։ Հաճախ ներարկման պրոցեսի մեջ ընդգրկում ենք հույրերին, եղբայրներին, ովքեր տարիքով փոքր են, և այդ երեխաների մոտ առաջանում է շատ լուրջ հոգեբանական խնդիրներ։ Նրանք մտածում են, որ ճիշտ է լավ գործ են անում, բայց մտածում են, որ ցավացնում են իրենց եղբորը կամ քրոջը։ Հետո վատանում են հարաբերությունները այն երեխայի այդ երկու հույր եղբայր կամ քույր, այսինքն միմյանց հետ հարաբերությունները վատանում են, որովհետև երեխան ասում է, դու ինձ ցավեցնում ես։ Շատ լավ կլինի, որպեսզի այս պրոցեսին չմասնակցեն անչափահասները։ Այդ հարցը լուծվի չափահասների միջոցով, այս որպես հավելում թեմային։ Իսկ ինչ վերաբերվում է հոգեբանական ճնշմանը, ինչպես նշեցի, քանի որ ստրեսային է իրադրությունը, անընդհատ երեխան կարող է դա ընկալել որպես հոգեբանական ճնշում։ Իսկ եթե մենք դա չքննարկենք շատ, ընդհանրապես չխոսենք, որ նա հիվանդ է, խոսենք, որ դա իր առօրյան է։ Ինչ վերաբերվում է առօրյային, կարող ենք նաև հետևյալը կիրառել, որպեսզի երեխան կարողանա ավելի հեշտ ներարկմանը գնալ։ Եթե դիաբետիկ թխվածքներ թխել սովորենք, մենք ինքներս ուտենք այդ թխվածքները, այսինքն մենք նույնպես սնվենք այն ծնունդով, որը որ երեխան պարբերաբար գոնեմ, իհարկե մենք չենք կարող նույն սնունդ ընդունել, բայց պարբերաբար կոնկրետ քաղցրեղենը կարող ենք սնվել դիաբետիկ, շաքարային դիաբետ ունեցող մարդկանց համար պատրաստող հատուկ թխվածքներով, որպեսզի երեխան տեսնի, որ դուք էլ եք իր հետ միասին դրանով սնվում, որպեսզի երեխան տեսնի, որ դուք իրեն հասկանում եք, որտեվ խոսքերը երեխաների համար անքան էլ ազդեցիկ չեն, քան գործողությունները։ Մելանիա Պետրոսյան, իմ տղան 3 ամսականից դիաբետ ունի, հիմա 4 տարեկան է, և մինչև հիմա չեմ համարձակվում հիվանդության, համակերպվում հիվանդությանը, դու չեմ կարող թողնել գնալ, ինչ որտեղ երեխաս էլ չի միանում, մնում, ասում է, կարող է վատանամ ու չկարողանան ինձ օգնել։ Մելանիա Պետրոսյան, շատ կարևոր հարցի մասին եք խոսում, որին պետք է անդրադառնամ, և միանգամից կանցնենք թեմային։ Հենց երկրորդային շահը այսպես էլ առաջանում է, այսինքն ձեր երեխան ունի տագնապ առանց ձեզ, այսինքն որը բնական է, 4 տարեկան դեռևս ինքը կարող է ունենալ մամայից հեռու լինելու տագնապ, սակայն սա արդեն ձեր տագնապի փոխանցումն է նրա։ Ինչ պետք է անել։ Իհարկե պետք է համակերպվել։ Մենք ցանկացած խնդիր լուծելուց առաջ դա կապ չունի հիվանդությունը, թե ինչ-որ սխալ, որը մենք կարող ենք կատարել։ Ցանկացած սխալ խնդիր լուծելուց առաջ անպայման պետք է ընդունենք դա։ Եթե մենք չենք ընդունում մեր սխալը, մեր խնդիրը, մենք երբեք չենք լուծում դրանք։ Ուրեմն շատ կարևոր է համակերպվել, որ առկա է խնդիր, որովհետև համակերպվելուց հետո գալիս է խնդրի լուծման տարբերակները, գալիս է ավելի հեշտ լուծման մոտեցումները։ Շատ այլ խնդիրներ էլ հոգեբանական կարող են մարդիկ չընդունել, տեսեք, չեմ խոսում դեր խնդրի մասին, որը դուք դիտարկում եք որպես հիվանդություն, դրա համար չեք ընդունում։ Երբ որ ընդունեք, որ մենք ապրելու ենք այս խնդրի հետ, կհասկանաք, որ անիմաստ է ուղղակի դիմադրելը։ Ինչպես կարող եմ ես ապրել մի խնդրի հետ, որի հետ մշտապես պայքարի մեջ եմ, նրան չընդունելու, ոչ թե խնդրի լուծման պայքարի մեջ եմ, այլ չընդունելու։ Եթե մենք չենք ընդունում, դա չի նշանակում, որ խնդիրը գոյություն չունի։ Այսինքն իրականության մերժումը դա ինչ-որ ձև պաշտպանական մեխանիզմ է, բայց դա հարցը միայն ու միայն խորացնում է։ Երեխան հետագայում նաև երեխաների մեջ է մշտապես տագնապած լինելու, քանի որ ինքը պատկերացնում է, որ ինքը հիվանդ է։ Ինքը առանց մայրիկ չի կարող, ինքը չի կարող ընկնել իր կյանքի հունի մեջ, որը արդեն պետք է որոնկաց լիներ։
Դրա համար համակերպվելը համար շատ մեծ քայլ է ծնողի կողմից, որպեսզի երեխան ավելի ներդաշնակ մեծանա եւ իրեն չընկալի որպես հիվանդ, տկար, թույլ, միանձնավորություն, որը ի վիճակի չի առանց մայրիկ ապրել, շնչել, խաղալ, սովորել, չէ՞ որ մենք բոլորս հիմնականում դա արել ենք առանց մայրիկների, իհարկե մայրիկների օգնությամբ, բայց ոչ կախվածության միջոցով, որովհետև կախվածությունը թույլ չի տալիս մեզ դառնալ ինքնավստահ, լիարժեք, երջանիկ մարդ։ Ահա, անցնենք, Աննա Թևանյանը գրում է, աղջիկ 11 տարեկան է, Շնից վախնալուց հետո է դիաբետը ձեռք բերել ու մինչև հիմա վախենում է կենթանուց, ուղղակի սարսափում եւ նաեւ ուրիշ վախերի վախեր ունի։ Հավանաբար ասում է մամա, ես մտածում եմ, որ գնամ դպրոց, ոնց կընդունեն ինձ իմ ընկերները։ Սա այն ամենների ինչի մասին ես ասում եմ, այսինքն մեր վերաբերմունքից շատ բան է կախված։ Իհարկե ասում ենք, որ մենք ունենք խնդիր, յուրաքանչյուր երեխա ունենում է որևէ խնդիր, յուրաքանչյուր մարդ ունենում է որևէ խնդիր։ Այսինքն առանց խնդիրների երեխաներ մարդիկ չկան։ Որոշակի տարիքում կամ պարբերաբար բոլորս ընդունում ենք ինչ որ դեղահաբեր, ներարկումներ ենք ստանում, այսինքն այս մասին կարելի է հենց այսպես խոսել երեխաների հետ, որ քոնը միգուցե ինչ որտեղ Երևանում է, քո խնդիրը միգուցե չի Երևանում, պետք չի դրանից սարսափել, ընդամենը պետք է գնալ, ընկերանալ, սովորել, գիտելիքներ ձեռք բերել եւ դառնալ ուժեղ եւ բանիմաց մարդ։ Եթե մենք մոտենում ենք այս տեսակետից, արդեն երեխայի մոտ բնականաբար փոխվում է վերաբերմունքը, որովհետեւ հիշենք, ինչպես նշեցի, տագնապն է փոխանցվում նախորդ հարցին պատասխանելիս, այնպես է վերաբերմունքը ծնողի, որովհետև անգամ դեռահասները պայքարում են ծնողի դեմ, բայց նրանց համար միևնույն է հեղինակությունը հենց ծնողն է։ Դրա համար ձեր վերաբերմունքը փոխանցվելու է ձեր երեխային, ուստի շատ-շատ կարևոր է, որպեսզի հենց դուք սկսեք ձեր վերաբերմունքը փոխել այդ ամենի հանդեպ։ Այսինքն դուք չմտածեք, որ դպրոցում ինչպես պետք է բոլորը կիմանան, որ ես իմ երեխան ունի խնդիր, ինչպես պետք է վարվեմ այդ դեպքում, իսկ ինչպես պետք է վարվել, ոչ մի կերպ, ոչ մեկին մենք բացատրելու իմաստ չունենք, ոչ մեկին ինչ-որ բան ասելու իմաստ չկա եւ կարիք էլ չկա, այսինքն սա մեր խնդիրն է, մենք ներկայացնում ենք բուժքը դպրոցի, որպեսզի ուշադիր լինեն եւ վերջը օրինակ ուսուցչին։ Պետք չի դրանից առանձնապես լարվել, եթե իմանում են, իմանան դա ինչ մի ինչ-որ լուրջ խնդրի դիտարկում չէ, եթե ինչ-որ մեկ իմանում է մեր խնդրի մասին, դա նորմալ երևույթ է։ Բարի երեկո, սիրելի Աննի, Կարինե Մխիթարյանն է գրում, սիրելի ժեստիմ, շնորհակալ եմ աշխատանքի կարևոր նկատառումների, խորհուրդների համար, մենք նույնպես շնորհակալ ենք ակտիվության եւ այն պահանջարկի համար, որը կա հոգեբանական գիտելիքների հանդեպ, որտեղ դա օգնում է մեզ ավելի հեշտ եւ երջանիկ ապրել։ Մելինե Բաբայան, իմ տղան ինչ որ բան ուզելու համար անընդհատ լացում է եւ միշտ ուզում է լացով իր ուզածին հասնել, ինչ կարող եմ անել, նախ ապես շնորհակալ եմ։ Խոսքը նորից լացով հասնելու մասին է, եկեք հենց սրանից մի անգամից կտրուկ անցում կկատարեմ սուիցիդալ հակումներին, այսինքն ինչ որ ասելու եմ, կապ չունի ձեր երեխայի հետ սուիցիդալ հակումները, ուղղակի արդեն դրանից հետո կզարգացնեմ միտքը։ Տեսեք, երբ որ մենք սովորեցնում ենք մեր երեխաների խնդիրներ լուծելու տարբերակներ, հիմնականում երեխան լաց է լինում, ինչ ենք տալիս կոնֆետ, որ սուս մնա։ Երեխան լաց է լինում ինչ որ բանի համար, հավես չկա, ժամանակ չկա, մեղք է կամ երեխան պետք չի լացի, միանգամից տալիս ենք իր ուզածը, այսինքն երեխան ձեռք բերեց վարքագիծ իր խնդիրները լուծելու համար, ոչ թե հարց ու պատասխան, ոչ թե կարելի է, ինչու չի կարելի, այսինքն հարցերի միջոցով հասկանանք, լավ կհարմարվեմ իրադրության, իսկ երբ է կարելի, հա, փոխանակ էսպիսի այլընտրանքներով սովորեցնենք հարցեր լուծել, մենք միանգամից տալիս ենք իր
ցանկացածը։ Եվ երեխայի մոտ ձևավորվում է այսպիսի վարք։ Ինչ պետք է անել։ Մի քիչ կարող է դա դիտարկվել որպես ինչ-որ խիստ միջամտություն, բայց այո, երբ որ գտնում եք, չի կարելի, դա հստակ ասում եք, չեմ կարող դա անել սիրելիս։ Անկամ եթե երեխան լաց է լինում, որովհետև երեխան պետք է ռեֆլեքսը պայմանական, որ ձևավորվել պետք է հետ գնա, ռեգրես ապրի, որպեսզի հետագայում չդառնա լացով կամ շանտաժով իր ուզածին հասնելու մեխանիզմ։ Կամ հասնենք դեռահասության ժամանակահատվածում, ինչու դեռահասություն, որտեղ հիմնականում այդտեղ ճգնաժամը շատ խորն է լինում, և երբ որ ճգնաժամը շատ խորն է լինում, արդեն մարդիկ, երեխաները, դեռահասները շատ ժամանակ ելքեր չեն գտնում, կապը չկա երեխաների հետ, օրինակ, ծնողների հետ, հուզական կապի մասին է խոսքը, և արդեն օտարացած են դառնում ծնողներից, ուստի այս դեպքում ավելի հակված են լինում երեխաները սուիցիդի։ Նաև անում են շանտաժ։ Այսինքն սա և կարող է լինել ինքնաագրեսիայի դրսևորում, չեմ կարողանում ուրիշին ասել ինձ եմ ասում, և կարող է լինել շանտաժի ձև, որը ձևավորվել է փոքր տարիքում, լացի, կռվի միջոցով իր ուզածին հասնելու համար։ Սրանք հիմնական, իսկ եթե մոտենանք արդեն շաքարային դիաբետի տեսանկյունից, մի գուցե արդեն ֆրուստրացվել է երեխան, այսինքն պարբերաբար ստրեսի մեջ գտնվել է և արդեն հոգնել է ինչ-որ բաներից, այս բոլորը կրկնակի են լինում, կրկնակի կարծես պատճառներ են դառնում։ Շատ-շատ կարևոր է երեխաներին փոքրուց չսովորեցնել այս վարքագծին, այսինքն անել այնպես, ինչպես նշեցի, եթե ոչ, ապա ոչ, եթե հնարավոր է, ապա մեծ սիրով, եթե հիմա չեմ կարող, ապա կարող եմ օրինակ մեկ ամսից, ես ասում եմ այդ մասին, բալիկս մեկ ամսից դա կարող ենք անել, բայց ոչ հիմա, եթե ընդհանրապես չեն կարող, ուրեմն չենք կարող։ Հետևաբար դեռահասներին ինչա պետք անել այդ ժամանակ, շատ-շատ լսել նրանց և ուղեկցել հոգեբանի մոտ, և հոգեբանը ինքը եթե հարկա լինում արդեն կուղեկցի, կուղորդի հոգեբուժի մոտ, որովհետև եթե կան սուիցիդալ մտքեր, անպայման հարկավոր է, որպեսզի հոգեբուժը երեխայի հետ զրույց ունենա, դիտարկի հոգեբուժական տեսակետից, արդյոք խնդիր առկա է, թե ոչ։ Անցնենք առաջ։ Ներողություն, երևի շատ բարձացրեցի։ Բարև ձեզ, իմ տղան։ Ներողություն, չէ, այստեղ ենք հասել, հավանաբար։ Իմ աղջիկը 11 տարեկան է ու մինչև վերջերս, այսինքն մինչև կոման, համեմատած ամեն ինչ հանգիստ է, բայց հիմա նույնիսկ վախենում եմ քնել, եթե քնում եմ էլ ինձ կարծես մեղադրում եմ, հասկանալի է, իսկ բժիշկներն ինչ են ասել, դա վտանգավոր է կոմայից հետո, անթատ պետք է վերահսկվի, թե ուղղակի դա ձեր միտքն է, որ պետք է վերահսկվի։ Դա շատ կարևոր է, եթե բժիշկն ասել է, որ պետք է վերահսկվի, միգուցե սահմանեք ժամեր հերթով վերահսկելու համար, իսկ եթե բժիշկն ասել է, որ կարող եք հանգիստ լինել, ապա դա ընդամենը ձեր տագնապն է, որի հետ աշխատանք է պետք, չէ՞ որ ձեր տագնապը հետագայում, այսինքն եթե լույսը բացվում է և ձեր երեխան ձեր դեմքին տեսնում է, հոգնածություն, ժպիտ չկա, տխրություն, անպայման ազդելու է նրա խնդրի վրա և ավելի խճճվի, այսինքն խնդիրը խորանա։ Հիշենք, որ շատ-շատ կարևոր է հուզական դաշտը երեխայի համար, ինչպիսի իրադրություն կա տանը, արդյոք շատ են կոնֆլիկտներ, դա չի նշանակում, որ կոնֆլիկտ ընդհանրապես պիտի չլինի, կոնֆլիկտի լուծման տարբերակները պետք է այլ լինեն,
Շատ կարևոր է նա ինչ վախեր ունի կապված մոր եւ հոր հարաբերությունների հետ։ Սրանք հոգեբանները գտնում են, որ շատ ազդում են անգամ կարող են դիաբետի առաջացման պատճառ լինել։ Պատճառների մասին արդեն խոսվել է, փորձենք մենք տարիքային առանձնահատկությունների մեջ խորանալ։ Ուստի պետք է ավելի տրամադրվեք, ավելի դրական, ձեր քունը շատ կարևոր է ձեր երեխայի եւ ձեր առողջության համար, բնական է դրանք փոխազդեցություն ունեն միմյանց հետ, ներգործում են միմյանց հետ։ Բարև ձեզ, նախապես շնորհակալ եմ, շնորհակալ ենք ձեզ, իսկ տարիքի հետ կանցնի դա, թե ներվային բնավորությունը կողեկցվի միշտ։ Տեսեք, նշեցի, որ տարիքային առանձնահատկություններ կան, որի ժամանակ անընդհատ նյարդային կարող է լինել երեխան լարված, գրգռված, հուզական վիճակ ունենալ, դրանք տարիքային պարբերաբար կրկնվում են ճգնաժամերի փուլերում, սակայն ելնելով նրանից, որ դիաբետը անընդհատ ամեն օր երեխան ստրեսով կարող է տանել, իհարկե կարող է ուղեկցել ողջ կյանքում, դրա համար շատ կարևոր է այսօրվանից փոխել ձեր վերաբերմունքը խնդրի հանդեպ, հիվանդություն չընկալել, մշակել ուղակի մեխանիզմ, սուսուփուս անում ենք ձեր գործերը, հատուկ չենք շեշտում, արի հաց կեր, որպիսի ներարկում կատարենք, կամ հա այդ խնդիրներ անընդհատ չենք քննարկում, սա կբերի նրան, որ երեխան կընդունի իր խնդիրը եւ ավելի հեշտ կտանի եւ լարվածությունը կթուլանա։ Իսկ պարբերաբար պրոֆիլակտիկ հոգեբանական աշխատանքները ես շատ կարեւոր եմ համարում։ Անգամ, ինչպես նշեցի, արյան մեջ շաքարի չափաբաժինը նորմալի է հասնում այդ ընթացքում, մենք ունենք այսպես ասած փաստեր։ Սիրան Հարությունյանը գրում է՝ բարև ձեզ, շնորհակալ եմ խորհուրդները եւ ժամանակի մեզ տրամադրելու համար, մենք ենք շնորհակալ ձեզ։ Շնորհակալություն բոլորին, Բալյադինուց, այնքան մանրամասն եւ մաչելի եք բացատրում, որ համարյա պատասխանում եք մեր տրվելիք հարցերին, շատ ուրախ եմ, որ կարողանում եմ պատասխանել եւ սպառել հարցերը, շատ շնորհակալություն ձեզ նույնպես, Ալա Պետրոսյան, ահա, սրտիկներ, պաչիկներ բոլորին, պաչում ենք, սրտիկում ենք, Մելան Պետրոսյան, տղաս 4 տարեկան է, եթե ինչ-որ տեղ ենք գնում, սկսում է լացել ագրեսիվություն է անում, սկսում է սա իմն է, սկսում է վերցնել խաղալիքները ու չտալ մյուս երեխաներին, չի ուզում որևէ տեղ գնանք։ Սա խոսում է նրա մասին, որ տանը նա ուշադրության կենտրոնում է արդեն, բոլորը նրան են հակված, կարծես տան մեջ տեղում դրված է թակավորի գահը, նա բազմած են գահին, դրա համար ինքը չի ուզում իջնել իր գահից եւ գնալ այլ տուն, որտեղ գահ չկա, որտեղ ինքը հավասար է բոլորին, փորձեք ավելի դուրս տանել իրեն էպիկենտրոնից, ուշադրության կենտրոնից, փորձեք նրան թողնել միայնակ շատ խաղա, հավանաբար բոլորը միշտ ուզում է ձեզ հետ խաղալ, միայնակ խաղել մի գուցե եւ չի խաղում։ Երբ որ ինքը խլում է ուրիշ երեխայից խաղալիքը, անպայման ձեռքից վերցրեք, ասեք, որ դա երեխայի խաղալիքն է։ Գիտեմ, որ կլացի, բայց պետք է անենք, որովհետեւ մենք չենք կարող սովորեցնել մեր երեխաներին խլել ուրիշի խաղալիքը, քանի որ մենքն էլ թող իրանը չի ցանկանում, թող չտա, դեռևս դա ընթացքում կսովորի, բայց ուրիշից խլելը բնականաբար էստեղ արդեն այդ հարցը կարող է շատ հստակ լուծել, իսկ մնացած արդեն ընթացքում, այսինքն եթե երեխան իմանա իր խաղալիքը փոքր տարիքում, իհարկե այս տարիքում չեն խլելու, բայց ինքն էլ չի խլելու, սա արդեն կբերի մի փոքր ապահովության զգացման, որի դաշտը չի խաթարվի, իր սեփականությունը չեն տիրանա, մնացած արդեն ընթացքում փոփոխեք, որպեսզի խաղալիքներով փոխանակվեն, խաղան ու շփումը կկայանա։ Ահա, սիրելի Անի, շաքարին դիաբետ ունեցող երեխաների որ տարիքում բացատրել դիաբետիկ քրոնիկ լինելը։
Սա շատ կարևոր հարց է եւ ամեն տարիքում իր մոտեցումն է պահանջում։ Այսինքն մենք չեն կարող նախադպրոցական տարիքին երեխային բացատրել, որ քրոնիկ լինելը կամ ինչ-որ հետևանքներ կարող է լինել։ Ուղղակի երբ որ մենք կազմակերպում ենք օր այնպես, որ երեխայի մոտա դառնում է ռեժիմ, նա այդ հարցը կարող է չտայել։ Կամ հարցնեն ժամանակ, երբ որ նկատի, որ ուրիշ երեխաները չունեն այդպիսի ռեժիմ։ Այս դեպքում ասում ենք, որ մենք ամբողջ կյանքում օրինակ կատարելու ենք ներարկումներ եւ դա նորմալ է։ Շատ հանգիստ, այսինքն մենք ինչքան հանգիստ ենք վերաբերվում խնդրին, այնքան երեխան հանգիստ է վերաբերվում։ Նա վերցնում է մեր հույզը։ Ես սիրում եմ հույզը վերցնել, տեղափոխելը Wi-Fi կապի հետ համեմատեմ, որպեսզի ավելի լավ հասկանանք, հա։ Ես տագնապ եմ զգում իմ երեխան, քանի որ իմ հետ ունի հուզական կապ եւ իմ դեմքից, իմ մարմնից զգում է այդ ամենը, ապա Wi-Fi կապի միջոցով անցնում է նրան այդ հույզը։ Եթե դուք վերաբերվում եք այդ ամենին ավելի հանգիստ, որ դեռ ոչ կյանքում դա լինելու է, երեխան նույնպես դա ընդունում է եւ անցնում է առաջ, այսինքն ավելորդ չի ծանրաբեռնում իրեն։ Պարբերաբար հնարավոր է որոշակի տարիքում նույնպես առաջանան հարցեր, նույնպես սպառում եք հանգիստ, հանգիստ վերաբերմունքով։ Մեղքի զգացում էստեղ չի օգնելու։ Դրա համար առաջինը ձեր մեղքի զգացման հետ աշխատեք, սիրելի ծնողներ, որովհետև մեղքի զգացումը իրոք ինքը միայն խանգարելու է, որովհետև մեղքի զգացումից առաջանում է նաև ագրեսիա։ Հենց ագրեսիան կարող է ուղղորդվել դեպի երեխա։ Դա ենթագիտակցական process է։ Դրա համար ընդունում ենք խնդիրը, հանգիստ ենք վերաբերվում, դարձնում ենք ռեժիմ, որը չի բարձրաձայնվում, չի քննարկվում, եւ բոլոր տարիքային ճգնաժամերում կարող ենք, այսպես ասած, մի հատ նորից restart անել այդ ինֆորմացիան։ Իսկ Ալա Պետրոսյանը գրում է, իսկ այն երեխան շատ մարդ տեսնելուց դառնում է ագրեսիվ, ինչ կարելի անել։ Այստեղ հենց մի գուցե նախ տարիքը շատ կապ ունի։ Նշեցի, որ մինչև 3 տարեկան, 4 տարեկան երեխաները կարող են ունենալ այդպիսի, անհանգստանում են։ Շատ մարդիկ իր համար արդեն անհանգստ պաշտպանվածությունը փլուզվում է կարծես։ Շատ կարևոր է, թե ծնողը ինչպես է դրան վերաբերվում։ Այսինքն, եթե ծնողը երեխային վերաբերվում է մարդկանց մուտքը, երեխային գրկում է անընդհատ, որպեսզի չգրկեն, կամ հենց ուզում է սիրել իր երեխային, շուտ գալիս վերցնում գնում է, սա նշանակում է երեխան զգում է, ծնողը ասում է դա վտանգավոր է։ Ուրեմն, հիշենք, եթե մենք հաճույքով ընդունում ենք այդ կերուխում կարող է լինել կամ ինչ որ հավաքույթ կամ շատ մարդկանց միջավայրը, մենք ուրախ ենք մեզ սկում, մեր երեխան սկսում է դա հենց այդպես էլ ընդունել։ Ուրեմն պետք է հասկանանք մենք ինչպես ենք մեզ զգում, երբ որ մեր երեխան այդ իրադրության մեջ է, ինչ ենք ցանկանում այդ իրադրությունից։ Անցնենք առաջ։ Արմինե Հովանիսյան, բարեձեզ, իմ տղան 12 տարեկան է, բայց վերին աստիճա շատ ագրեսիվ է եւ իր ասածի տերն է։ Չես կարողանում ինչ-որ բան ասել եւ ավելի է ագրեսիվանում։ Սա արդեն բնորոշ է դեռահասության, ինչպես նշեցի, ագրեսիվության մասին մենք ունենալու ենք եթեր, հետևեք մեր եթերներին եւ ավելի սպառիչ պատասխան կստանաք, քանի որ ես պատասխանել եմ, բայց ավելի ծավալուն է եթեր ենք ունենալու Վարդինե Մեսրոպյանը այդ մասին խոսելու է։ Սիրվարդ Մկրտչյան, շնորհակալություն, բարի եւ շատ կարևոր խորհրդատվության համար, շնորհակալություն ձեզ, շնորհակալություն բոլորին։ Մարինե Սարգսիսովա, բարի ձեզ, ես 17 տարեկան եմ, արդեն 3 տարի է ինչ դիաբետ Արկայից մոտ կարողանում եմ լիովին կառավարել այն, սակայն հարազատները շապից շատ են անհանգստանում։ Դա անընդհատ հիշեցնել է տալիս դիաբետի առկայությունը։ Սիրելի հարազատներ, տեսնում եք, ինչպիսի խնդիր է առաջացել։ Այսինքն, 17 տարեկան արդեն մոտենում է չափահասության, թույլ ասեմ երեխա կամ պարմանուհի, հաղթահարում
էի խնդիրը, իսկ մեծահասակները բարդացնում են այս, իրելիներս, տեսնում եք, եթե դուք լսեք, ձեր երեխաներին կտեսնեք, իրենք բոլորն էլ կասեն այդ մասին, մի բարդացրեք խնդիրները, ընդուն թողեք, որ ինքը կարգավորել է արդեն իր կյանքը, իր ռեժիմը եւ շարունակում այդպես երջանիկ ապրել, այսինքն ձեր ցանկացած նոր անհանգստությունը, նոր բառը սրում է իրավիճակը եւ հնարավոր է շատ անելու դեպքում առաջանա երկրորդային շահ, այսինքն խնդիրը, շաքարային դիաբետ, խնդիրը օգտագործվի որպես հիվանդություն եւ խնդիրներ լուծելու տարբերակ։ Ուստի հանգիստ թողեք մեր երեխա մեծահասակին հանգիստ թողնենք, որպեսզի նա կարողանա ավելի հստակ քայլերով գնա առաջ։ Սիրբարթ Մկրչյան, բարև ձեզ, իմ տղան 16 տարեկան է և դիաբետը կառավարում է ինքնուրույն, բայց ես անհանգիստ եմ լինում, հատկապես բարձր թվերի դեպքում, քաղցրակեր է, և երբ հարցնում եմ հաճախ, նյարդայնանում է, փորձեք իմ ասած տարբերակով միասին թխվածքներ պատրաստել դիաբետիկ ների համար, հա, փորձեք պատրաստել այսպիսի խնդրով, կան, գիտեմ, որ կան տեսակներ, թող փորձ, դուք հետ հավասար կերեք, այսինքն գործողության փորձեք այդ հարցը լուծել, ոչ թե անընդհատ խոսելով, միևնույն է դրանից ավելի կնյարդայնանան, գումարած դրան, որ պատանեկության տարիքի արդեն ես եմ որոշում ինչ անեմ, առկա է իր հոգեկան աշխարհում։ Արմինե Հովանեսյան, իմ տղան շատ ժամանակ չի ուտում, որ չներարկվի, այո, շատ է հանդիպում այդ պրոբլեմը, որ չուտեմ, որ չներարկվեմ, դրա համար խոսենք ցավի մասին, նրան բացատրեք, մենք նաև ունենալու ենք հանդիպում, որ Աննա Վարդանևան է վարելու երեխաների հետ հենց, կարող եք նաև ասել, որ նա լսի եթերը և քաղի կարևոր ինֆորմացիա երեխաների համար եթերը լինելու։ Ինչ կարելի է անել, այս դեպքում շատ կարևոր է, որպիսի ներարկվելու ցավի մասին խոսենք, նրան հիշեցնենք, ուղղակի գիտես, որ մենք մի բանից վախենում ենք, ավելի շատ ենք ցավացնում մեզ, այսինքն այդ միտքը կրկնակի է դարձնում մեր ցավը, չէ՞ որ ներարկումը ինքը այդպես տենց ծանր ցավ չի, այս ներարկումը ինչի մասին մենք խոսում ենք, սակայն երբ որ մենք արդեն ունենք դրա համար բացասական, դրա հանդեպ բացասական վերաբերմունք կամ վախ ցավից, արդեն ինքը կրկնակի է դառնում։ Փորձեք այս մասին խոսել նրա հետ և հացը, այսպես ասած, ուտելիքը դրեք, նրան հրավիրեք, բայց մի պնդեք, թողեք ընտրությունը իրեն, որպեսզի ավելի հեշտ կատարի, երբ որ մենք ասում ենք և թողնում ենք ընտրությունը դեռահասներին, նրանք ավելի հեշտ են որոշում կայացնում, քան մենք պնդում ենք, այս մեխանիզմը օգտագործեք, այս տեխնիկան օգտագործեք։ Շնորհակալ եք ձեզ շատ, ներվային պայրը շատ են իմ աղջկա մոտ, նա բոլորի ներկայությամբ կարող է վիրավորել ինձ, ես խոստացել է, որ մատով չեմ դիպչի, բայց անպայման կարևոր կլինի դիմել հոգեբանի, մի գուցե արդեն ձեր մոտ ագրեսիան անընդհատ փոխանցվում է իրար և դժվար եք կարողանում այդ օղակը կտրել, դիմեք հոգեբանի, հարցերը կլուծվի, չեմ կարող ասել, որքանով է շաքարային դիաբետը նպաստել նյարդայնության բարձրացմանը, լարվածության, դա կպարզվի, երբ որ հոգեբանը կաշխատի։ Աննա Թևանյան, տղան 8 տարեկան է, իր ուզածը եթե չի լինում, շատ ագրեսիվ է դառնում, ինչ կարելի է անել։ Սրա մասին արդեն մենք խոսեցինք, բայց ագրեսիվություն թեման ունենալու ենք, ինչպես արդեն ասեցի, եթեր, եղեք մեզ հետ ամեն օր, մեկ շաբաթ շարունակ, 21:00 և ունենակ ամեն թեմայի համար, ավելի շատ գնալով կխորանան ինֆորմացիաները, մաս ավելի կարևորվեն այն մասերը, որոնք շատ են հանդիպում, ուստի ամեն օր 21:00 սպասում ենք ձեզ։ Բայց մենք երբեք տանը չենք, ասել, որ ինքը հիվանդ է, ասում ենք,
որ ինքը յուրահատուկ է։ Դե տեսեք, յուրահատուկ է, որովհետև ինքը ներարկվում է, նա ձեզ չի հավատում։ Ընդհանրապես բոլորս յուրահատուկ ենք։ Ինքն էլ է յուրահատուկ, բայց ոչ թե որ նա ներարկվում է, այսինքն ճիշտ չի մատուցվել խնդիրը։ Յուրահատուկ ենք, ուրիշ ձև են երեխաները ընկալում։ Այդ բառը, ընդհանրապես բոլորս, պետք է մոտեցումը փոխվի։ Օրինակ, ոչ թե դու յուրահատուկ ես, այլ տենց ապրելու ենք։ Ամեն մարդ ունենում է իր խնդիրը եւ իր խնդրի հետ շարունակում է ապրել։ Հաշտ եւ համերաշխ լուծում տալով խնդիրներին։ Որովհետեւ ինքը հաստատ ունի այլ յուրահատկություններ, որոնք պետք է նկատեք, միգուցե նա շատ լավ մաթեմատիկա գիտի կամ շատ լավ սպորտով, սպորտում ունի հաջողություններ, այ դրանք են նրա յուրահատկությունները, առանձնահատկությունները, որոնք պետք է շեշտվեն եւ դրա համար պետք է երեխային գովենք։ Բայց քանի որ այս յուրահատկության համար մենք նրան չենք գովում, այստեղ արդեն հակասություն է առաջանում։ Ընդամենը շատ կարևոր է ճիշտ մատուցել այն, ինչ որ կա, բայց չչափազանցնել այն։ Շնորհակալություն բոլորին, կարծես մեկ հարցել ունենք եւ արդեն մեր ժամանակը սպառվում է։ Չէ, չունենք։ Այդ հարցին արդեն, հարցերը շատ են։ Եթե չհասցնեք միջև ժամանակի ավարտը եւ տեսնեմ, որ հարցերի մեջ կան այնպիսի հարցեր, որոնց մասին չենք խոսել, անպայման անհատապես կգրենք պատասխանները։ Ժամեր կան վերահսկման, բայց ես եմ ինձ տանջում ու աշխատում եմ, ոչ ոք չտեսնի իմ վիճակը։ Դրա համար շատ-շատ կարևոր է ձեր հոգեվիճակը։ Դուք ձեզ միգուցե մեղադրում եք։ Միգուցե մտածում եք դուք եք հիվանդությամբ առաջացման պատճառ, այսինքն տեսեք ինչ սխալ մտքեր կա։ Այնպես չէ, կարել մի բան ուստի այդպես է եղել, չէ՞ որ մենք չենք կարող հսկել ամեն ինչ։ Մենք չենք կարող մշտապես հսկողության տակ առնել մեր կյանքը, ուրիշի կյանքը, աշխարը։ Չենք կարող։ Մենք պետք է համակերպվենք որոշակի անորոշության հետ, որոշակի դեպքերի հետ։ Ընդամենը մեր էներգիան պետք եկեք ծախսենք ճիշտ ուղությամբ, ոչ թե մեղադրանքի ուղությամբ, որտեղ դա մեծ էներգիա է խլում, ինքնամեղադրանքը, ոչ թե որ այսպիսի խնդիր չունեմ, չեմ ընդունում, այլ էներգիան ծախսենք խնդիրների լուծման համար։ Ինչ են առաջարկում մասնագետները խնդրի լուծման համար։ Վերցնեմ եւ իրականացնեմ։ Մեր ժամանակը սպառվեց, սիրելիներս։ Լավ եղեք, համբուրում ենք բոլորիդ, սպասում ենք վաղը 21:00, ստեսություն ձեզ։